Բարև ձեզ։ Մտորենք միասին հաղորդաշարի հյուրն է Պոլիտէկոնոմիա հետազոտական ինստիտուտի քաղաքագետ Բենյամին Մաթևոսյանը։ Բարև ձեզ, պարոն Մաթևոսյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Մաթևոսյան, կուզեի նախակիրճ անդրադառնալ 44-օրյա պատերազմին եւ առհասարակ մեր խայտառակ պարտությանը։ 44-օրյա պատերազմի հետ կապված ես կուզենայի հետեւյալ հարցին անդրադառնալ։ Տեսեք, 2018 թվականի ապրիլյան այդ այսպես կոչված հեղափոխության ժամանակ Նիկոլ Փաշինյանը մի հետաքրքիր թեզ էր առաջ բերել առ այն, որ կամ ես կլինեմ վարչապետ, կամ Հայաստանը վարչապետ չի ունենա։ 44-օրյա պատերազմի ընթացքում նա որդեգրել էր իմ տպավորությամբ հետևյալ կարգախոսը. կամ ես կլինեմ վարչապետ, կամ չի լինի ոչ Արցախը, ոչ Հայաստանը։ Դրամաբանությունը իմ մոտեցման հետևյալն է, հա շատերի համար զարմանալի է թվում, հա թե ինչու էր պատերազմի օրերին այդ Գեբելսյան քարոզչամեքենան աշխատում այնքան ակտիվ եւ ներկայացնում էր, որ իբր մենք փառահեղ հաղթանակներ ենք տանում եւ հեսա արդեն մտնելու ենք Բաքու եւ այնտեղ Մեհրիբան Ալիևայի հետ միասին չայ ենք խմելու։ Տեսեք, հաշվարկը շատ պարզ էր, քանի որ Նիկոլ Փաշինյանը շատ լավ հասկանում էր, որ նպատակաուղղված տանում էր նրան, որ Արցախը պետք է հանձնվեր, նա հասկանում էր, որ եթե այդ ուղղությամբ ի սկզբանե գործողությունները գնային, լինելու էր հանրային եւ քաղաքական որոշակի ընդվզում, որովհետեւ թույլ չտար այդ քաղաքական ընդվզումը իրականացնելու, սկսեցին մարդկանց, այսպես ասած, կերակրել կեղծիքներով, ստերով, որպեսզի հնարավոր բոլոր պորտկումները քաղաքական դաշտում հնարավորինս արագ կանխեն։ Ի վերջո չմոռանանք, որ նույն պատերազմի օրերի ընթացքում միակ եւ եզակի գործիչներից մեկը, որ բաց տեքստով հայտարարեց, որ անհրաժեշտ է հրապարակային կոչով հանդես եկա, որ անհրաժեշտ է ղեկավարումը պատերազմի հանձնել ռազմական ղեկավարությանը, եղել է չգիտեմ Վազգեն Մանուկյանը, Դավիթ Շահնազարյանը, մարդիկ, ովքեր լինելով Արցախի հանրապետությունում տեսնում էին, թե ինչ է այնտեղ տեղի ունենում։ Սակայն հետո նույն ազգային անվտանգության ծառայության պետի ժամանակավոր պաշտոնակատարի շուրթերից մենք իմանում ենք, որ փաստորեն Վազգեն Մանուկյանի դեմ այս խոսքերի համար պատրաստվում էին քրեական գործ հարուցել։ Դրամաբանությունը ասում է, հետեւյալն էր, իրենք մարդկանց խաբում էին, որպեսզի ոչ թե մենք Արցախի տարածքում ինչ որ գործողություններ իրականացնեինք, որպեսզի կոծկեինք, ծածկեինք մեր հնարավոր այդ առաջ խաղացման ծրագրերը, այլ որպեսզի թմրեցնեինք մարդկանց զգոնությունը եւ իրականացնենք այն ծրագիրը, որը իրականացնելու համար էլ իրենք եկել էին իշխանության։ Բայց սրա հետ կապված իրականում բազում հարցեր են առաջանում։ Տեսեք, սա հասարակության մեծ մասը կարող է հասկանալ post factum, բայց մենք ունենք քաղաքական ուժեր։ Մենք ունենք ռազմաքաղաքական վերնախավ, թե Արցախյան, թե Հայաստանյան, ովքեր պատերազմի օրերին առնվազն մասնակցում էին անվտանգության խորհրդի նիստերին, որտեղ բազմիցս բարձրացվել է այն հարց, որ անհրաժեշտ է պատերազմը կասեցնել օր առաջ, որովհետև այս պատճառներով մենք չենք կարող շարունակել պատերազմական գործողությունները։ Բայց ինչ ենք մենք տեսնում, հանդիմության ներկայացուցիչները գնում են մասնակցում են խորհրդանակ այդ խորհրդակցություններին ազգային անվտանգության խորհրդի խորհրդակցություններին հետագայում դուրս էին գալիս եւ կրկին այդ իշխանական քարոզչամեքենայի շրջանակներում այդ տրամաբանությամբ ելույթներ էին ունենում, բայց լավ, սա մի կողմ դնենք, հա, քաղաքական անձանց գործողությունները ինչով էին զբաղված ռազմական ոլորտի պատասխանատուները։ Տեսեք, Օնիկ Գասպարյանը, երեկ էլ Դավիթ Տոնոյանը հաստատեցին եւ Դավիթ Տոնոյանը նաեւ շեշտեց, որ համատեղ է եղել պատերազմի 4-րդ անմիջապես օրը Օնիկ Գասպարյանի այն հայտարարությունը, որ անհրաժեշտ է օր առաջ դադարեցնել պատերազմը։ Այդ դեպքում, եթե պատերազմի այսքան ժամանակ անց ասում են, որ իրենք զեկուցել են, բայց չի արվել, ինչ քայլ պետք է անել։ Հասկանում եք, տեսեք, Վազգեն Մանուկյանը, Դավիթ Շահնազարյանը, այլ գործիչներ, իրենք կարող են որպես քաղաքական գործիչներ, քաղաքական մարդիկ ինչ որ հայտարարություններ անել։ Մեր հետազոտական ինստիտուտի տնօրենը պարոն Թևանյանը նույնպես պարբերաբար հայտարարություններով էր հանդես գալիս պատերազմական օրերին, բայց տեսեք, սրանք քաղաքական ասպարեզի մարդիկ են, քաղաքական ոլորտի մարդիկ են, իրենք լուծումները տեսնում են քաղաքական հարթակում։ Իսկ ռազմական վերնախավի ներկայացուցիչները, հատուկ ծառայությունների ներկայացուցիչները, եթե իրենք տեսնում էին, որ իրավիճակը այսքան օրհասական է, որ օր առաջ անհրաժեշտ է կանգնեցնել պատերազմը, ինչու իրենք համապատասխան քայլեր չձեռնարկեցին։ Այսինքն Դավիթ Տոնոյանը ոչ որ հայտարարություններով է հանդես գալիս, ում է նա բողոքում եւ ումից է նա բողոքում։
Պաշտպանության նախարար ոչ ես եմ եղել, ոչ դուք եք եղել։ Ունի Գասպարյանը, որ բողոքում է, նա ումից է բողոքում։ Արդյոք նա չգիտեր, որ լերա համալրումը երրորդ օրը կասեցվել էր, արդյոք նա չգիտեր, որ Արցախ անգամ փամփուշտներ չէին ուղարկում, արդյոք նա չգիտեր, որ հազարավոր տարբեր տիպի օգնություններ էին գալիս արտասահմանից սկսած զրահաբաճկոններից վերջացրած, չգիտեմ, այդ գիշերային դիտարկման այդ հատուկ սարքերով եւ այդ սարքերը տարբեր, այսպես ասած, պահեսներում մնում էին, երբ չէ, ինչու իրենք քայլեր ձեին, ինչու իրենք ոչ մի քայլ չէին ձեռնարկել։ Տեսեք, հիմա այս ինչուները իրենք նաեւ բերել են նրան, որ հանրության կողմից կա հարցեր բազում, նախ ինչու դա չի արվել, երկրորդը պահանջում են ինչ որ պատասխան, որպեսզի համապատասխան անձիկ պատասխան տան եւ նաեւ պահանջում են որ ընդդիմությունը ինքը կարողանա լուծել այս գլոբալ այս բոլոր խնդիրները եւ պատասխանատվության կանչի, չգիտեմ, ռազմական վերնախավին, քաղաքական վերնախավին, բայց իրականությունը հետեւյալն է, տեսեք, երբ որ դու տեսնում ես, հա, որ տեղի է ունենում դավաճանություն եւ տեսեք, այստեղ երբ որ մենք ասում ենք դավաճանություն, եկեք համաձայնենք, հա, որ դավաճանություն տարբեր ձևեր կան, հա, չգիտեմ, ամուսինը կարող է կնոջը դավաճանել, կուսակիցը կարող է կուսակցապետին դավաճանել, բայց միակ դավաճանությունը, որը քրեաիրավական պատասխանատվություն է, պատասխանատվության էլեմենտ ունի, դա դավաճանությունն է, որ դու քո պետությանն ես դավաճանում։ Հիմա եթե մարդիկ լինելով սպայեր, ուսադիր կրողներ, իրենք համապատասխան քայլեր չեն ձեռնարկել եւ հիմա սլակները ամբողջությամբ ուղղել դեպի ընդդիմությունը, ասել ինչու՞ չեք դուք գնում ուժային մեթոդներով հարցերը կարգավորելու, ընդդիմությանը մենք կարող ենք բազում բաների համար քննադատել եւ սրան մենք առանձին կանրադառնանք, որովհետեւ իրենց ընտրած այդ պայքարի մեթոդներն են հարցերը առաջացնում, բայց այդ ուժային հարցի լուծումը պետք է ուժային կառույցների ներկայացուցիչները տան։ Եվ հիմա երբ որ մարդը պատասխանում է լրագրողի հարցերին եւ ինչ որ դժգոհություններ է հայտնում, առաջին հերթին ինձ թվում է նա եւ շատ այլ քաղաքական եւ ռազմական վերնախավի ներկայացուցիչներ պետք է ոչ թե լրագրողների, այլ քննիչների հարցերին պատասխանեն։ Սա առաջինը։ Երկրորդը, ումից է նա բողոքում, ումից նա ինչ է պահանջում։ Իմ համար սա անհասկանալի է։ Եթե կա ընդհանուր ինչ որ էլիտաների կոնսենսուս, որ պատասխանատուն ոչ թե իրենք են, այլ Նիկոլ Փաշինյանն է բոլոր հարցերի մեղավորը եւ այլն, համապատասխան քայլեր ձեռնարկեիք եւ առնվազն մեկուսացնեիք, թույլ չտալով, որ նա այնպիսի որոշումներ իրականացնի, որոնք կազդեին պատերազմի ընթացքի վրա։ Իսկ ինչը վերաբերվում է հետպատերազմական շրջան, մի կարևոր հանգամանք, հա, ասեմ, այն Թուրքիան, որը մենք ունենք այսօր, մեծամասամբ պարտական է ռազմական հեղաշրջումներին, որոնք տեղի ունեցան 20-րդ դարում, որովհետեւ եթե չլինեին այդ հեղաշրջումները, Թուրքիան բազում իր այդ փուլերում ինքը կարող էր շատ այլ ուղղություններով գնալ, ընդհանուր միջև շատ խորը իսլամիստական ինչ որ պետություն վերածվել, չգիտեմ, Աֆղանստանի մակարդակի ինչ որ պետություն է, բայց քանի որ կա ռազմական վերնախավ, որը գիտակցում էր այդ ճանապարհի փակուղի տանելու այդ հանգամանք, իրենք գործողություններ իրականացրեցին։ Մեր պարագայում մենք տեսնում ենք, որ չեն աշխատել ոչ մի ինստիտուտները, ոչ քաղաքական ընդդիմությունն է, խորհրդարանական թե արտախորհրդարանական, ոչ քաղաքացիական հասարակությունը, ոչ էլ առաջին հերթին ռազմաքաղաքական վերնախավը։ Այսինքն իրենք պարտվել են ոչ միայն ռազմի դաշտում, այլ նաև կառավարության կաբինետներում։ Դավիթ Տոնոյանը պատերազմից 3 ամիս հետո խոսում է, անցնում է 3 ամիս, նոր խոսում է եւ կարծես զուտ ասում է, որ ինքը պատասխանատվություն չի կրել, չի ղեկավարել եւ սլակներն ուղղում է Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ գլխավոր շտաբի պետի ուղղությամբ։ Ինչպես նաեւ նա կարծես իշխանություններին ակնարկ է անում, որ կարող եմ խոսել եւ շատ բարձրաձայն խոսել։ Նա նաև ասում է, որ բանակի արդիականացման ծրագիրը, որը նախորդ իշխանությունների ժամանակ էր արդեն սկսվել, դա էլ դադարեցվել է, հետաձգվել է, այնուհետև դադարեցվել է։ Ու կարծես իր ամբողջ հարցազրույցը մի տեսակ արդարացում էր եւ մեղքի ձերբազատում։ Կկարողանան իրենք մեղքերից ձերբազատվել թե ոչ, ցույց կտա միայն ժամանակը։ Ինչը վերաբերում է Դավիթ Տոնոյանի հայտարարությանը, գիտեք, իմ մոտ մեկ տպավորություն է ստեղծվում, որ մարդկանց թվում է, որ հասարակության ճնշող մեծամասնությունը անմեղ սունակներ են եւ չեն գիտակցում ինչ են իրենց ասում։ Չմոռանանք մի կարևոր հանգամանք։ Երբ որ Արցախում պատերազմ էր, Հայաստանում անգամ չէր հայտարարվել ռազմական դրություն, այսինքն ռազմական դրություն էր հայտարարվել, բայց պատերազմական դրություն չէր։ Իսկ բոլոր այլ ժամանակներում բացի պատերազմից Դավիթ Տոնոյանը պետք է համակարգեր ռազմական գերատեսչության աշխատանքները։ Դավիթ Տոնոյանը հիմա ումից է բողոքում, անգամ ըստ օրենքի
Նիկոլ Փաշինյանը չէր ղեկավարում, նա էր ղեկավարում։ Արդարանում է, որ պատերազմական դրության ժամանակ սահմանադրության ինքը չի պատասխանատու։ Կրկին ես ասեմ, 2015 թվականին Դավիթ Տոնոյանը, որը հետո ժառանգությամբ անցավ Նիկոլ Փաշինյանին, հա, Սերժ Սարգսյանից, նա չգիտեր, որ այսպիսի խնդիրներ կան։ Իրենք չէին պատկերացնում, որ հնարավոր է մի օր Ադրբեջանը հարձակվի եւ Ադրբեջանը դա չէր թաքցնում։ Այսինքն մենք վակուումի մեջ չենք ապրում, մեր հարևանները, չգիտեմ, սկանդինավյան պետությունները չէին, Շվեյցարիան ու Իտալիան չէին մեր հարևանները։ Միգուցե իրենք այն ժամանակ քաղաքական կամք դրսևորեին եւ այն ժամանակվա քաղաքական ղեկավարությանը ասեն, պարոն նախագահ, գիտեք, այսպիսի խնդիրներ կան եւ պատերազմական իրողության ժամանակ, եթե դա չի եղել, ուրեմն այդ մարդիկ կոմպետենտ չեն։ Եթե իրենք կոմպետենտ չեն, ինչի մասին է խոսքը գնում։ Այսինքն այստեղ ավելի շատ ինքնախոստովանական ցուցմունքներ էին, քան ինչ որ փորձ արդարանալու։ Եթե դու գիտեի, որ այդ ուղղաձիգը չի աշխատելու, ումից ես դու բողոքում, բողոքեի ժամանակին ղեկավարությունը ասեի փոխեք։ Լավ, ենթադրենք նախորդ իշխանությունները վատն էին եւ այլն եւ այլն։ Ես ինքս բազմիցս քննադատել եմ այդ համադրական փոփոխությունը, որովհետև ակնհայտ է, որ այս սարսափելի իրավիճակին ենք մենք հանգելու, երբ որ պատասխանատուներ չեն լինելու, բայց լինելու է մի անձ, ով վայելելու է իշխանության այդ ամբողջական համակարգի բերկրանքը։ Իսկ նոր իշխանությունը, որ եկավ, միգուցե դուք իրենց փորձեիք բացատրեիք, որ այսպիսի խնդիր կա, եթե փորձել եք չեն հասկացել, սա մեկ այլ խնդիր է, բայց դա ձեզ չի ազատում պատասխանատվությունից։ Եթե չեք փորձել, դուք արդեն կրկնակի անգամ ոչ կոմպետենտ եք, այսինքն սա ինքնախոստովանական ցուցմունքներ էր։ Եվ կրկին ասեմ, թե ժամանակը, թե հետագա գործընթացները իրենք մարդկանց բերելու են մի իրավիճակի, որ իրենք պատասխան են տալու իրենց արածների եւ նաեւ չարածների համար։ Հանցավոր անգործությունը ինքը նույնպես հանգեցնում է շատ պարագայում ողբերգական իրավիճակներին եւ անգամ քրեական հոդվածներ որոշակի կան, հա, հանցավոր անգործության հետ կապված։ Հետևաբար մենք դեռ շատ զարգացումների ենք ականատես լինելու։ Նորից անդրադառնալով նախկին պաշտպանության նախարարի հարցազրույցին, լրագրողի այն հարցին, որ իր ամենահայտնի արտահայտությունը նոր պատերազմ, նոր տարածքներ, որը մեր ժողովրդի շրջանում շատ մեծ ոգևորություն առաջացրեց, զուտ արդարացավ, որ դա ուղղակի արտահայտություն էր ոգևորող, նույն կերպ Ադրբեջանում արտահայտվում են, որ Երևանը Ադրբեջան է, ու այդպես չի, ոչ մեկ դրան չի լուրջ վերաբերում։ Ինչ է սա, այսինքն հեգնանք չի անել արտահայտություններ, հետո տեսեք, այստեղ կրկին ոչ կոմպետենտության եւ իրավիճակի սթափ գնահատականի բացակայության դրսևորում է։ Տեսեք, այնտեղ նաեւ լրագրողը հետաքրքիր հարց է տալիս առայն, որ չէ, որ դուք նաեւ հայտարարում եք, որ կարող եք ոչնչացնել Ադրբեջանի ռազմական, չգիտեմ, էներգետիկ ինչ որ պաշարները եւ այլն։ Լավ, հիմա նոր պատերազմ, նոր տարածքներ չենք կարողանում իրականացնել, իսկ ինչն է մեզ խանգարում ոչնչացնել իրենց էներգետիկ համակարգի կարևոր բաղադրիչ մասերը։ Այսինքն այստեղ նույնպես նախկիններն են մեղավոր, թե այստեղ նույնպես այդ ուղղաձիգի հետ կապված խնդիրներ կան։ Նույնիսկ օդանավակայանը ցույց տվեցին, որ ռմբակոծել են, բայց հետո պարզվեց դա բացարձակ գյանջայինը չէր։ Սա Գեբելսյան քարոզչա մեքենայի հերթական դրսևորումներից մեկն է եւ շատ կեղտոտ մեթոդով էր նա աշխատում, նաեւ հասկանալով, որ չգիտեմ, ընդհանուր իրավիճակը, սոցիալ-տնտեսական իրավիճակը երկրում ծանր է, իրենք նաեւ շատ բարձր տուգանքներ էին սահմանել, թե անձանց համար ովքեր ինչ-որ հրապարակումներ են անում, թե լրատվամիջոցների համար ովքեր այդ բոլորի ձայնը կտրել էին։ Օրինակ իմ մեկնաբանության համար լրատվամիջոցներից մեկին տուգանել էին, եթե չեմ սխալվում, 1.200.000 դրամով։ Այսինքն մի իրավիճակ էին ստեղծել, որ մարդիկ անգամ գրպանին հարված ստանալու հետ կապված խնդիրներ ունենալով իրենք չէին կարողանում արտահայտել, բայց ամեն դեպքում սա կրկին ասեմ, այս բոլոր հանգամանքները հետագայում ուսումնասիրության առարկա են դառնալու։ Ես մեջբերեմ իր խոսքից մի արտահայտություն, ուղղակի ուզում եմ հասկանալ, ըստ ձեզ ում էր այդ ուղղված։ Եթե իմ առաջ շատ ծրագրային ու հայեցակարգային մոտեցումներ գնահատվում են որպես անպագորգոր, իրականությունից կտրված եւ հոխորտանք, ապա հայաստանյան որոշ քաղաքական գործիչների ոչ կոմպետենտությունը, թուլամորթությունն ու մելամաղձության դրսևորումները պարզապես անվտանգության սպառնալիք են մեր ժողովրդի համար։ Ում էր սա ուղղված։ Ես կարող եմ սխալվել, դժվար է մտնել պարոն Տոնոյանի գլխի մեջ եւ հասկանալ, բայց իմ տպավորությամբ սա ուղղակի արձագանքեր Անդրանիկ Քոչարյանին, որովհետեւ հետպատերազմական շրջանում հենց Անդրանիկ Քոչարյանն էր հիմնական նախոյանը դարի եւ տպավորություն էր, հա, որ Անդրանիկ Քոչարյանը քննադատում էր նախկին իշխանության ինչ որ ներկայացուցիչ, այլ ոչ թե իրենց հեղափոխական կաբինետի
նախարարներից մեկին, այսինքն սա ինչ որ մանր ներտեսակային պայքարի խնդիր է, անգամ իրենք հետաքրքիր չեն հա իրենց այս պայքարի մեջ, որովհետև այնուամենայնիվ ժամանակը գալու է եւ իրենք իրենց ներտեսակային պայքարի արդյունքում իրենք հայտնվելու են համապատասխան վայրում եւ այլ մարդկանց այլ հարցերի են պատասխանելու, սա ակնհայտ է։ Պարոն Մաթևոսյան, Ռուսաստանի Դաշնության դերի հետ կապված պատերազմի ընթացքում շատերը մեղադրում են Ռուսաստանին, ինչու նա չկատարեց իր ռազմավարական գործընկերոջ պարտականությունները, սակայն հենց նույն Տոնոյանը իր հարցազրույցում շեշտեց, որ ոչ միայն ավելին է արել որպես ռազմավարական գործընկեր ռազմական տիրույթում, այլև այլ տիրույթներում շատ լուրջ հարցեր են լուծել։ Այդ դեպքում այն մեղադրանքն իշխանական կողմից, այսինքն իրենց հարող լծակներից եկող այդ մեղադրանքները ինչ էր, այսինքն Տոնոյանը հաստատում է, որ Ռուսաստանը շատ ակտիվ ներգրավվածություն է ցուցաբերել օգնության առումով։ Սկսած 102-րդ ռազմաբազայի գործողություններից, վերջացրած Ռուսաստանի դեսպանի գործողություններով կամ Ռուսաստանի պաշտպանության նախարարության գործողությունով իրենք ֆանտաստիկ աջակցություն են ցուցաբերել թե Հայաստանի Հանրապետությանը, թե Արցախի Հանրապետությանը։ Ինձ թվում է կգա ժամանակ եւ կլինեն մարդիկ, ովքեր մենագրություններ կամ գրքեր կնվիրեն նրան, թե ինչ օգնություն իրականացրեց Ռուսաստանը։ Կգա ժամանակ եւ մարդկանց նաեւ կբացատրեն այն, որ Թուրքիան չհարցակվեց Հայաստանի վրա, բայրակտարները Երևանում կասկադում սուրճ ըմպող կեղծ ինտելիգենցիայի ներկայացուցիչներին չոչնչացրեցին միայն այն պատճառով, որովհետև մեր զինվորների հետ մեկտեղ սահմանը հսկում էին ռուս սահմանապահները, այստեղ կար 102-րդ ռազմաբազա։ Դավիթ Տոնոյանը սա նշում է, որովհետև անկախ ամեն ինչից նա կոմպետենտ է, թե ոչ կոմպետենտ է, քանի որ նա այդ process-ի մեջ էր, նա գիտակցում էր ինչ էր տեղի ունենում, հետեւաբար նա չի կարող հակառակը ասել։ Իմիջիալոց նույն գնահատականները իր ասուլիսում օրինակ տվել էր Մովսես Հակոբյանը, նույն գնահատականը տվել էր ԱԱՑ ժամանակավոր պաշտոնակատար, այսինքն բոլոր մարդիկ, ովքեր այսպես ասած իրական գործի մեջ են, process-ի մեջ են, իրենք գիտեին, թե ինչ ահռելի օգնություն է ցուցաբերել Ռուսաստանը, ինչը վերաբերում է Նիկոլ Փաշինյանի եւ այդ իրեն հարող լրատվամիջոցների այլ աղբյուրների քարոզչության դա տրամաբանական է, իրենք միշտ էլ եղել են հակառուսական քարոզչության տրամաբանության շրջանակներում եւ պարզապես հիմա այս ամեն ինչը դրսեւորվում է եւ մի հետաքրքիր բան էլ հա հիշեցի երկար տարիներ դուք եք քաղաքականությամբ չասեմ զբաղվում, բայց այդ քաղաքական անցուդարձին դուք շատ լավ ծանոթ եք, դուք անգամ դիսկուրսին հա շատ լավ ծանոթ եք, կարող եք վերհիշել Հայաստանում կա ինչ որ մի զանգված քաղաքական, որը հայտարարում էր, որ հնարավոր է պայմանավորված պատերազմով հողեր հանձնել, բացի այն զանգվածներից, որը ներկայացնում է Նիկոլ Փաշինյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ եկեք մի շատ པարզ տրամաբանական գործողություն իրականացնենք։ Ինչ էր ասում Նիկոլ Փաշինյանը նույն ապրիլյան պատերազմի հետ կապված, որ սա պայմանավորված պատերազմ էր, որպեսզի Ռուսաստանը ներքաշի Ադրբեջանին, յատում ինձ այստեղ կարևոր չէ թե ինչի համար էր պատերազմը, ինքնին փաստը, որ պայմանավոր, այսինքն այդ մարդկանց մտավոր կոնստրուկտների մեջ պայմանավորված պատերազմ հատկացողություն կարող է գոյություն ունենալ։ Սա առաջինը, երկրորդը, ինչ մենք իմացանք, որ փաստորեն Սերժ Սարգսյանի ժամանակին առաջարկել էին $5 միլիարդ հողերը հանձնելու դիմաց, նա ասաց ես 6-ը կտամ, միայն մեզանից մի պահանջեք այդ ամենը։ Հեռու մեզնից։ Ժամանակ տեսեք, $5 միլիարդ կա, Ադրբեջանը կա, Արցախի ազատագրված տարածքները կան։ Հիմա հարց է առաջանում, ինչ պետք է անի Ադրբեջանը, որպեսզի կարողանա այս խնդիրը կարգավորել։ Իսկ միգուցե այնպես փորձեն իրենք անել, որ Հայաստանում լինի մի մարդ, որը համաձայն կլինի ու մտավոր անգամ կոնստրուկտների պատկերացումների մեջ հնարավոր է գործողություններ իրականացնել եւ պայմանավորված պատերազմով հողերը հանձնել։ Իսկ եթե ինչ-որ մեկը կասի, որ ինչպես կարելի է պայմանավորված պատերազմում 5000 զոհ տալ, իսկ ինչ-որ մեկին թվում է, որ պայմանավորված պատերազմի ժամանակ սկուտեղի վրա պետք է հողերը հանձնեին, իհարկե ոչ։ Սա այն հարցեր են, որոնք նոր իշխանությունները իրենք անպայման գալու են։ Իշխանություններին թվում է Նիկոլ Փաշինյանին թվում է թե փակելով բոլոր հնարավոր լծակները ինքը կոնսերվացնելու է process-ը, դրան էլ կանրադառնանք։ Իշխանությունը փոխվելու եւ այս բոլոր հարցերի պատասխանները մենք անպայման ստանալու ենք։ Կարծես Միքայել Մինասյանն էլ իր բոլոր բացահայտումներով գալիս է հենց այն նույն տրամաբանությունը, որը դուք նոր ասացիք, եւ մի շարք այլ բացահայտումներ են արվում Մեդիապորտի տեղեկատվական պորտալի միջոցով։ Այսինքն այդ ամեն ինչը գնալով բացահայտվում է ձեր ասածը։ Եկեք
փորձենք, չգիտեմ, հա տրամաբանական մի գործողություն իրականացնենք։ Պատկերացնենք 2018 թվականին իշխանությանը գալիս ոչ թե Նիկոլ Փաշինյանը, այլ չգիտեմ Մամեդ Մամեդովը կամ չգիտեմ Մամեդ Ալիևը, բայց որ հասարակությանը ներկայանում է Պետրոս Պետրոսյան անուն ազգանունով։ Ինչ գործողություններ ինքը պետք է աներ, որ չի արել Նիկոլ Փաշինյանը 2.5 տարվա ընթացքում, հասարակությունը տարանջատվեց։ Պետական քաղաքական համակարգի այն հնարավոր լծակները, որոնք պետք է ընդդիմանային վարչապետին պատերազմական օրերին հանցավոր գործողություններ իրականացնելու դեմ, այդ բոլոր էլեմենտները ոչնչացվեցին։ Բացի դա մեր լեզուն, կրոնը, ոտնահարեցին։ Միանշանակ, այո, դա, բայց եթե մենք ավելի կոնկրետ խոսենք, պետական կառավարման համակարգի հետ կապված հասարակության այդ խայտառակ տարանջատված իրավիճակ, երբ որ մենք տեսնում ենք արդեն անգամ պատերազմի օրերին իմ համար հա սա ուղղակի անհասկանալի էր, երբ որ մի կողմից Արայք Հարությունյանը հայտարարում է, որ 5 կիլոմետր հեռավորության վրա Շուշիից է գտնվում թշնամին, իսկ այստեղ ընդդիմությունը, իշխանությունը Արծրուն Հովհաննիսյանի խոսքերն էին քննարկում, թե ով երբ ինչքան զենք էր բերել։ Դուք հասկանում եք, սա աննորմալ է։ Սրա մասին Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն էլ ասաց, որ անհնար է պատերազմել, սխալ է պատերազմել եւ հասարակությունը տարանջատել։ Այսինքն ինչ պետք է աներ Մամեդ Մամեդովը կամ Իլհամ Ալիևը, եթե ինքը գար իշխանության, ինչը չեն արել այս իշխանությունները։ Միանշանակ հետևաբար կրկնում եմ, մենք այս հարցերի բոլոր պատասխանները ստանալու ենք։ Ոչ ոքի չթվա, թե իրենք, եթե ինչ-որ փուլում խուսափելու են պատասխանատվությունից, իրենք միշտ խուսանավելու են այս ամենից։ Մի կարևոր հանգամանք է, ասեմ, տեսեք, առաջին նախագահի իշխանության ներկայացուցիչներին թվում էր նաև առաջին նախագահային, որ կեղծելով ընտրությունները 95-96 թվականին, իրենք հավերժ մնալու են իշխանության։ Իրենք 98 թվականին այս կամ այն մեթոդով, բայց հեռացվեցին։ Ժողովուրդը նաև, ոչ թե ժողովուրդը, այսպես ասեմ, հա, պատմության ընթացքը նաև բերեց նրան, որ սպանվեց Վազգեն Սարգսյանը։ Եվ համաձայն ենք, հա, եկեք անկեղծ լինենք ինքներս մեր ժողովրդի մեջ մի շատ մեծ զանգված կար, որ ողջունեց 99 թվականին կատարած այդ սարսափելի հանցագործությունը։ 2018 թվականին նախորդ իշխանություններին թվում էր, որ արդեն փոխել են սահմանադրությունը, բոլորի հետ պայմանավորվել են, բոլոր կապերը այսպես հաստատված են եւ այլն։ Մենք գալիս ենք շարունակենք ղեկավարել։ Այսինքն 96-ին, 98-ին, 99-ին, 2018-ին ինստիտուցիոնալ մեթոդները ինչ որ ձև ներազդել քաղաքական գործընթացների վրա, իրենք սպառվել էին, ինչը արդյունքում հանգեցրեց ոչ ստանդարտ լուծումների։ Այդ ոչ ստանդարտ լուծումները իրենք վաղ թե ուշ գալու են։ Հետ դրա համար օրինակ երբ որ Վազգեն Մանուկյանը ասում է, որ այս իշխանության համար շարժումը հեռացնելու իրենց վերջին շանսն է հանգիստ ձևով հեռանալ իշխանությունից, այս մարդիկ այս պարզ անկալումը չունեն։ Եվ ցավոք սրտի իրենց սխալ անկալումների պատճառով մեր երկիրը հայտնվել է այն վիճակում, որը հայտնվել է, եւ մենք ես պնդում եմ, մենք դեռ պատերազմի վտանգը կախված է Հայաստանի գլխին, եւ ասեմ ավելին, եթե մենք չսթափվենք, մենք կանգնած ենք լինելու նոր ցեղասպանության շեմին։ Սա այնքան ակնհայտ է, սա այնքան պարզ ճշմարտություն է։ Մենք հիմա գոյատևում ենք միայն այն պատճառով, որ ռուսական կողմը ինչ-ինչ հանգամանքներով, քանի որ մեր եւ իրենց շահերը համընկնում են, թույլ չի տալիս, որ Գյումրիից 60 կիլոմետր հեռավորության վրա Կարսում տեղ ունեցող այդ զորավարություններից հետո թուրքերն, ադրբեջանցիները չմտնեն, սկսեն Շիրակով փորձեն գրավել ամբողջ Հայաստանը։ Իսկ իրենք կանեն իրենց նպատակը։ Միանշանակ իրենք կանեն եւ իրենք դա չեն էլ թաքցնում, այլ հարցը թե իշխանությունները ինչ նպատակներ ունեն, բայց փաստը մնում է փաստ, որ հայկական պետականությունը լիակատար ոչնչացումից այս պահին փրկում է միայն 102 այդ ռազմաբազան, ռուս խաղաղապահ զորքերը Արցախում եւ ռուս սահմանապահները Հայաստանում, ովքեր մեր զինվորների հետ մեկտեղ պահում են սահմանները։ Սրանք բարդ տարական ճշմարտություններ են, բայց բոլորս էլ հասկանում ենք, չէ՞, որ այս համակարգում, երբ որ քո անվտանգության երաշխավորը ոչ թե քո բանակն է, այլ Ռուսաստանի Դաշնությունը, ինչքան էլ մենք դրական վերաբերվենք Ռուսաստանի Դաշնությանը, Վլադիմիր Պուտինին, ինչքան էլ նա դրական վերաբերվի հայությանը եւ հատկապես Ղարաբաղի հայությանը, ինչը պատերազմի օրերին էլ ակնհայտ է, որ մարդ ասում է, որ իրենք դուրս են եկել իրենց ֆիզիկական անվտանգությունը ապահովելու համար, մենք կարող ենք ի վերջո հանգել մի իրավիճակի, երբ որ դնելով կշարքեն մի ժարի վրա տարբեր
բանը իրենք կհասկանան, որ իրենք ձեռնտու չէ պահել Հայաստանի անվտանգությունը եւ ով է պաշտպանելու հայ ժողովրդին ցեղասպանությունից, եթե ինչ-որ մեկին թվում է, որ անգլոսաքսոնական նավերը գալու են հայկական լեռնաշխարհում տեղավորվեն, պատմությունը մի կողմ թողնենք 44 օրյա պատերազմի ընթացքում Ռուսաստանի գործուն օգնությունից բացի, Իրանի Իսլամական Հանրապետության օգնությունից բացի, ինչ որ մի տեղից գործուն օգնություն եղել է, ինչ որ մի կենտրոնից մեկ տեսնում ենք, որ ինչ որ անհայտ ծագումով մի անձի Նավալնի հետ կապված ինչ խնդիրներ է բարձրացվում, անգամ չգիտեմ, եւ ինչ-որ ՄԱԿ-ի ամբիոնում սա քննարկվելու է, հնարավոր Ռուսաստանի դեմ պատժամիջոցների նոր կոչերից բացի ոչինչ չեղավ։ Միանշանակ, բայց մենք տեսնում ենք, որ եւ անդեմ կոչերից կները կընդհատեցի։ Տեսեք, իսկ Իլհամ Ալիևը, որը հայկական հայ զինվորների դեմ օգտագործում էր քիմիական զենք, ֆոսֆորային զենքով այրում էր մեր զինվորներին, այդ մարդուն հրավիրում են G20 գագաթաժողովին։ Այսինքն սրանից ավելի ակներև իրողություն դժվար է պատկերացնել։ Ժողովուրդը ուղղակի սա չի հասկանում, բայց լավ, մի կողմ դնենք, ժողովուրդը ինքը իր սոցիալական խնդիրներով է զբաղված, սա չի հասկանում նաև վերնախավը քաղաքական։ Դրա համար իրենք թմբիրի մեջ են, դրա համար քաղաքական էս փրկության շարժումը ինքը դադար է առել եւ ինքը չի կարողանում այսպես ռեստարտ ապրել, բայց իրենք չեն հասկանում, որ իրենց այս սխալ գործողությունները իրենք վտանգում են ոչ միայն իրենց հետագա պաշտոնավարում այս կամ այն պաշտոնում եւ իսկ մարդիկ արդեն բաժանում են պաշտոնները միմյանց մեջ, սա էլ պետք է անկեղծ լինել, շատ տհաճ է սա ասել, բայց սա իրականություն է, սա հանգեցնելու է նրան, որ մենք տարածքային ամբողջականության եւ ֆիզիկական մեր ֆիզիկական գոյության հետ կապված խնդիրներ ենք ունենալու, սա իրողություն է, որի հետ մենք ցավոք սրտի առնչվելու ենք, եթե փոփոխություններ չլինեն։ Խոսեցիք ընդդիմության գործունեության մասին, ես կուզեի մի հարց այսպեսի տալ, կարծես Նիկոլ Փաշինյանը գնում է արտահերթ ընտրությունների ու ընդդիմությունը հարմարվել է այդ օրակարգին, զուտ կարծելով, որ դա իրենց ճնշումների տակ է, որ նման օրակարգ է որդեգրվել։ Արդյոք ճիշտ է գնալ Փաշինյանական օրակարգով։ Տեսեք, ամեն դեպքում անկեղծ լինենք, եթե ընդդիմությունը ընդհանրապես ոչ մի գործողություններ չիրականացնի, Նիկոլ Փաշինյանը անգամ այս ռիսկին չէր գնա եւ արտահերթ ընտրությունների չէր գնա։ Սա անկեղծ պետք է լինենք եւ պետք է ֆիքսենք սա։ Իսկ եթե ամեն ինչ նորմալ է, ինչ արտահերթ ընտրություններ։ Իսկ քանի որ այս իրենք իրենց բնույթով իրենք վախկոտ են, իրենք տեսան, որ կա որոշակի փողոցային ճնշում, պետական համակարգը որոշ առումներով բայց ճեղքեր է տալիս, ինքը դրա համար գնաց արտահերթ ընտրություններին։ Բայց խնդրեց։ Միանշանակ Եթե ընդդիմությունը մի փոքր այլ ձևաչափ ընտրեր պայքարի, կարգախոսները այլ լինեին, իրավիճակը ամբողջովին այլ կլիներ եւ Նիկոլ Փաշինյանը հրաժարական կտար։ Ինչի մասին է խոսքը։ Տեսեք, ճիշտ է, ընդդիմությունը ինքը արժանապատվության այդ կոդերն էր դնել պայքարի մեջ, սակայն անկեղծ լինենք, ցավոք սրտի, երբ որ քո հասարակության ճնշող մեծամասնությունը աղքատ է, իրենք մի կերպ են գոյատևում, շատ դժվար է իրենց վեհ գաղափարների հետ կապված խնդիրներով հանել փողոց։ Երբ երեխան սոված է, միանշանակ հետեւաբար դու պետք է դնեիր քո ելույթների մեջ եւ քո հայեցակարգի մեջ սոցիալական կոմպոնենտ, սոցիալական բաղադրիչ, դու մարդկանց պատկերացում պետք է տալ։ Բոլորս մենք տեսեք հասարակության մեջ ինչպես 18 թվականին ճնշող մեծամասնությունը կողմ էր, որ իշխանությունը փոխվի, նոր ուժեր գան։ Հիմա իրավիճակը գրեթե նույնն է։ Հանրության ճնշող մեծամասնությունը գիտակցում, որ այս հասարակության, այս իշխանության մենք գնում ենք դեպի անդունդը, բայց դրա հետ մեկտեղ դու մարդկանց պետք է տեսլական տաս։ Դու պետք է հստակ ճանապարհային քարտեզ ներկայացնես, որ այ եթե դու գաս, այսպեսի փոփոխություններ են լինելու, այս ներդրումներն են լինելու, Իրանից այս ներդրումներն են գալու, Ռուսաստանից սա է լինելու։ Այո, կենսա։ Տեսեք, օրինակ, երբ որ 98 թվականին տեղի ունեցավ իշխանափոխությունը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը հեռացավ, ես ինչու եմ սա հիշում, մեր դիմացի հարևանը, սա միգուցե կենցաղային օրինակ է, բայց շատ կարևոր օրինակ է, մեր դիմացի հարևանը ինքը հաց էր վաճառում։ Փուրից բերում են եւ մեր փողոցի հիմնական մարդիկ գալիս են այստեղից հաց էին առնում։ 2 թե 3 օր հետո հացը էժանացավ, երբ որ իշխանափոխությունը տեղի ունեցավ։ Հասկանում եք, սա միգուցե ինչ որ շատ կենցաղային պրիմիտիվ օրինակ է, բայց մարդը պետք է գիտակցի, որ դուրս գալով Վազգեն Մանուկյանի, Բենյամինի կամ Ժաննայի ետևից հացը կնվազի։ Պայմանականորեն ասենք, օրինակ դու կարող ես ասել, ես Ռուսաստանի հետ լավ հարաբերություններ ունեմ, ես ձեզ երաշխավորում եմ, որ եթե մենք գանք իշխանության, գազի գները կնվազեն կամ էլեկտրոէներգիայի սարքավորումները պայմանական ես պարզապես օրինակ եմ ասում,
շփում չունեմ, որ ասեմ ինչ է քննարկում այնտեղ։ Ես ձեզ իմ պատկերացումն եմ ասում։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ եթե մարդիկ տեսնեն, որ դու ունես հստակ հայեցակարգ, դու հստակ գիտես ինչ ես դու անելու եւ իրենց կյանքում հստակ ինչ փոփոխություններ են լինելու, մարդիկ հերթ են կանգնելու, որ փողոց դուրս գան։ Երբ որ ընդդիմությունը դնի այս բարձ ճշմարտությունը անկալի եւ սոցիալական կոդը դնի, ես ձեզ վստահեցնում եմ, նույնքան մարդ մենք կունենանք հրապարակներում, ինչքան մենք ունեցանք 18 թվականին, իսկ իշխանությունը խաղի այս կանոնն է դրել, որ մենք կգնանք այն ժամանակ, երբ որ դուք այդքան մարդ անեք, այդքան մարդ դուրս կգա փողոց։ Երբ որ այդքան մարդ դուրս եկավ փողոց, դու արդեն ցանկացած օրակարգ կարող ես թելադրել։ Ինչքան շուտ սա հասկանան, այդքան լավ կլինի եւ մենք անգամ արտահերտ ընտրությունների չենք գնա։ Չեն անի սա, մենք շարժվել ենք Նիկոլ Փաշինյանի օրակարգով։ Կուզեի նաև անդրադառնանք Փաշինյանի մի շարք արտահայտություններին, որոնք վերաբերում էին Շուշիին։ Տեսեք, 2018-ին Աժամբյոնից Շուշիի ազատագրման 16-րդ տարելիցի օրը նա այսպես արտահայտվեց, որ խորհրդանշական է, որ ոչ բռնի Թավշյա հեղափոխության դե յուրե հաղթանակը նշվում է այսօրը։ Այսօր այդ նույն ամբիոնից նախ ինքը արձանագրում է, որ Շուշին դժբախտ դժգույն քաղաք էր, այնուհետև ասում է, որ Շուշիի բնակչության 90%-ից ավելին եղել են ադրբեջանցիներ։ Սա ինչ է, քաղաքական անմեղսունակություն, թե դիտավորություն։ Ես այսպես ասեմ, առաջինը հույս ունեմ, օրինակ Նիկոլ Փաշինյանը չի այցելի Արմավիր քաղաք, Արմավիրի մարզի, որովհետև այնտեղ տեղեր կան, որ նույնպես դժգույն եւ դժբախտ են, կարելի է այսպես անվանել, միգուցե նա որոշի, որ դա էլ մեզ չի պատկանում։ Ես չեմ ուզում այդ անտրամաբանական, անգրագետ բանավեճի մեջ մտնում, որովհետև տեսեք այդ Նիկոլ Փաշինյանի խոսքերից հետո, իշխանությունների այդ անմեղսունակ պահվածքից հետո սկսեցին ինչ-որ սոցիոլոգիական տվյալներ ներկայացնել, որ բնակչությունը այսքան դա հայկական քաղաք է, դա պայմանականորեն դա հայկական քաղաք է եւ անհրաժեշտություն չկա սրա հետ կապված ինչ-որ ապացուցողական բազա երկրի ներսում ներկա։ Երկրից դուրս միանշանակ մենք բոլորին պետք է ներկայացնենք, որ սա հայկական պատմական, հայկական տարածք է, որ չգիտեմ, հայկական առաջին տպարաններից մեկը, չգիտեմ, Շուշիում է եղել եւ այլն, խոսքը սրա մասին չէ։ Բայց տեսեք, երբ որ մենք նայում ենք Նիկոլ Փաշինյանի հետագիծը, որով նա եկել է միջև իշխանությունը, մարդը զզվում է Արցախից, զզվում է արցախցիներից։ Ի վերջո չմոռանանք մարտի 1-ի այդ իրողությունների ժամանակ ինչ էր նա բղավում, որ քաղաքը այսօր վերջնականապես պետք է ազատենք Ղարաբաղցի տականքներից։ Իրականում սա շատ լուրջ քաղաքական կոդ է։ Եթե կարդում ես նրա գիրքը, որտեղ ինքը մտորումներ է ներկայացնում առ այն, որ մտածում ես ու հասկանում ես, որ դու պետք է փոքրը զիջես, որպեսզի պահես մասնիկ, այսինքն դու Արցախը պետք է զիջես, որ Լևոն Տեր-Պետրոսյանի ասած Սերգո ջան լավ ես ապրել, կամ երբ որ կարդում ես 2000, չեմ սխալվում, թվականի նրա տպագրած հոդվածը, որտեղ նա ներկայացնում էր, որ ինչ շահեր կունենա Հայաստանի տնտեսությունը, եթե Թուրքիան օգտվի մեր երկաթուղուց, այսինքն այս մարդկանց ընկալումների մեջ լավ ապրելուն խանգարում էր Ղարաբաղը։ Ու տեսեք ինչ է ստացվում, իրենք ատում են Ղարաբաղ ու ղարաբաղցիներին, ովքեր սկզբից 98-ին իրենց հեռացրեցին իշխանությունից, 2008-ին թույլ չտվեցին գալ իշխանության, սա առաջինն է, հա, երկրորդը իրենք իսկապես կարծում են, որ Ղարաբաղը հանձնելով կարող են լավ ապրել, եւ երրորդը կա մարդ, որ ասում է ես 5 միլիարդ դոլար պատրաստ եմ տամ, որ դու ինձ սա տաս։ Այսինքն բոլորը մեկտեղվում է այստեղ, այսինքն ռուսերեն ասած սովմիստից իրենց համար приятно է սպալեզնում, հողերը հանձնում ես, փողը ստանում ես, Թուրքիայի ճանապարհը բացում ես, քիրվայություն ես անում։ Ղարաբաղը հանձնեցիր, ցեղասպանությունը մոռացար ու դու երջանիկ ապրելու ես։ Իրենց կոնցեպտը դա է։ Իրենք իսկապես կարծում են, որ քաղաքակիրթ աշխարհին, այսպես կոչված քաղաքակիրթ աշխարհին, իրենք կարող են ինտեգրվել Թուրքիայի միջոցով, մոռանալով ցեղասպանությունը եւ հանձնելով Ղարաբաղը։ Սա է իրականություն, այսինքն բարդ կոնստրուկտներով չխոսենք, հա, իրականությունը սա է։ Եվ քանի որ դու ունես հետ այսպիսի պատկերացում, տեսեք դուք նշեցիք, հա, որ բացահայտումները տանում է, որ Նիկոլ Փաշինյանը գործակալ է, նա կարող է անգամ գործակալ չլինել, բայց գործակալական համապատասխան կառույցները տեսնում են, որ այս մարդու պատկերացումները համապատասխանում են իրենց ուզածին, իրենք կարող են պարզապես համահունչ ինչ-որ միջավայր իր համար ստեղծել, ինչ-որ ապահովել իր համար մի ճանապարհ, որով նա կիրականացնի այն ինչի առանց իրենք ուզում են, բայց նա առանց այդ էլ ուզում է իրականացնել։ Սա է իրականությունը եւ ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանի պես մարդը նորմալ երկրում ինքը պետք է մարգինալ լիներ։ Իրենք ընդհանրապես կալաբարացիոնիստներ են։ Իրենք հակված են համագործակցության մեր թշնամիների հետ։ Ինչով են զբաղված մեր իշխանությունները 98 թվականից այս կողմ։ Ինչու այն մարդիկ, ովքեր ասում են, որ առանց Արցախ լավ պետք է ապրենք, իրենք ընդհանրապես հնարավորություն ունեին հանրային կարծիք
հանրայնորեն կարծիք արտահայտերին, ինչու այդ գործակալական ցանցերը չեն բացահայտվել, եթե մենք համաձայնում ենք Միքայել Մինասյանի հետ, որ Արարատ Միրզոյանը Թուրքիայի գործակալ է, ինչու Թուրքիայի գործակալին, անգամ եթե կրկնակի գործակալ է, թույլ տվեցին մտնել ազգային ժողով։ Այսինքն ինչի մասին է խոսքը։ Մենք ֆունդամենտալ վերափոխման կարիք ունենք եւ առանց այդ նշած կոլաբորացիոնիստների մասին օրենքի մենք զարգանալու հնարավորություն չենք ունենալու, բայց վստահ եմ, որ այդ փոփոխությունները լինելու են մեր երկրում։ Խոսեցիք Արարատ Միրզոյանի մասին, բայց նաև վերջին իրադարձությունները կապված Լիլիթ Մակունցի հետ, որ պետք է նշանակվի ԱՄՆ դեսպան Վլադիմիր Կարապետյանը կարծես Ուկրաինայում։ Տպավորություն չէ, որ Նիկոլ Փաշինյանը փորձում է իր հանցակիցներին երկրից հանել եւ երկրորդ տպավորությունը նաեւ, որ ինքը փորձում է իր համար կարևոր երկրներում նշանակել իր համար կարևոր մարդկանց, որովհետեւ Միացյալ Նահանգներում փոխվել է աշխատակազմ, Ջո Բայդենի աշխատակազմն է եկել, իրենք հույս ունեն, որ Ջո Բայդենը այդ ավելի ակտիվ կաշխատեն։ Սորոսական Արսեն Խարատյանն է շատ ակտիվ դիվանագիտական ոլորտում, այս ամենը մի դրվագ հա փոքրիկ պատմեմ, երբ որ Հայաստան 2018 թվականին եկել էր Ռուդի Ջուլիանին, Նյու Յորքի նախկին քաղաքապետը Դոնալդ Թրամփի խորհրդականը կիբեր անվտանգության հարցերով, տեղյակ մարդիկ ինչ են պատմում, ասում են, որ Ռուդի Ջուլիանին ում հետ հանդիպում էր մեր պետական վերնախավի ներկայացուցիչներից, հա, պաշտոնյաներից, չգիտեմ, ընդհուպ միջև Դավիթ Տոնյան, ում հետ մենք խոսում ենք, գիտեք ինչ հարց են բոլորը տվել Ռուդի Ջուլիանին, կարող են արդյոք կազմակերպել Նիկոլ Փաշինյանի եւ Դոնալդ Թրամփի հանդիպումը։ Այդ մարդկանց համար Դոնալդ Թրամփի հետ հանդիպելը ռուսերեն ասած դոստուպ գցելու, այս մարդկանց համար դառել էր իդեա ֆիքս եւ տրամաբանական է, որ Դոնալդ Թրամփը այդ քանի որ չստացվեց, պետք է փորձեն Ջո Բայդենի հետ ինչ որ գործողություններ իրականացնել եւ դա իրականացնելու համար ամենահավատարիմ մարդկանց են այնտեղ ուղարկում։ Ուկրաինան մենք հասկանում ենք, հա, որ ԱՄՆ-ի համար կարևոր կետերից մեկն է, այնտեղ ՑՌՈ-ի, ՖԲՌ-ի, այսպես ասած, բազում գործակալներ են գործում, իրենք շատ ակտիվ այնտեղ ներգրավվածություն ունեն, ներքաղաքական զարգացումներին, հակառուսական գործողություններ են կոորդինացնում, տրամաբանական է, որ դու վստահելի մարդու պետք է ուղարկես։ Չմոռանանք նաև այն հրապարակումները, որ Վլադիմիր Կարապետյանիկին հենց Ուկրաինայի միջոցով Իլհամ Ալիևի հետ կապեր պահում։ Այսինքն սա կարող է նաև ուղղված լինել նրան, որ ընդհանուր հակառուսականության գծի մեջ ինչ որ գործողություններ իրականացնեն Ռուսաստանի դեմ եւ յուրայիններով դա իրականացնեն։ Եվ մի փոքր խոսենք, քանի որ Ռուսաստանը շատ ակտիվ ազդեցություն ունի տարածաշրջանում, Ռուսաստանում տեղի ունեցողներ քաղաքական իրադարձություններին Նավալնոն անդրադարձակ հակիրճ։ Տեսեք, եթե այսպես ասենք, հա, մենք պետք է գիտակցենք մի բան, որ 90-ական թվականին, երբ որ սովետական միությունը փլուզվեց եւ այսպես ասած կայսրության փլատակների տակ տարբեր պետություններ հայտնվեցին, Հայաստանը չհայտնվեց այդ փլատակների տակ միայն այն շնորհիվ, որովհետեւ մենք կարողացանք հաղթել գոյամարտում Արցախյան առաջին։ Ես գրեթե վստահ եմ, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը գիտակցելով հնարավոր բոլոր վտանգները համապատասխան քայլերը կիրականացնի, որպեսզի ստաբիլիզացնի երկրի ներսում ներքաղաքական իրավիճակը, բայց մենք պետք է գիտակցենք մի բան, որ մենք այս տարիների ընթացքում պետք է այնպիսի համակարգ սարքենք, համագործակցության այնպիսի տրամաբանություն ունենանք Ռուսաստանի, որ անկախ դրանից իշխանություն կլինի Վլադիմիր Պուտինը թե մեկ այլ մարդ, այդ հայ-ռուսական հարաբերությունները իրենք նույն տրամաբանության մեջ լինեն, քանի որ մենք ցավոք սրտի սա չենք արել, մենք հիմա ուշով հետևում ենք նրան, որ հանկարծ Նավալնին չկա, որովհետև մենք գիտակցում ենք, որ եթե Նավալնին եկավ ոչ միայն 102 ռազմաբազան մեծ հավանականությամբ դուրս կգա մեր տարածաշրջանից, այլ նաև խաղաղապահները Արցախից դուրս կգան։ Հետևաբար տրամաբանական է հայկական հասարակության անհանգստությունը, բայց ինչը վերաբերում է այդ Ռուսաստանի հետ ներքաղաքական զարգացումներին, ակնհայտ է, որ իրենց հեռահար նպատակը 24 թվականի ընտրությունների ժամանակ դեստաբիլիզացնել իրավիճակն է, հա, իրենք հիմա այսպես ասած սկսում են արդեն այդ նախապատրաստական աշխատանքները սեպտեմբերին սպասվելիք խորհրդարանական ընտրություններին, որպեսզի ներքաղաքական իրավիճակը ինչ որ ձև կարողանան փոխել, սա առաջինը եւ երկրորդը, որպեսզի կարողանան 24 թվականին խալխլել պետական կառավարման համակարգի հիմքերը եւ կարողանան կամ հեռացնել Վլադիմիր Պուտինին կամ առնվազն անել այն ինչ տեղ ունեցավ Բելարուսյան նախագահական ընտրություններից հետո։ Պարոն Մաթևոսյան, կուզեի ամփոփելով ուղղակի ասեիք ստեղծված իրավիճակում Հայաստանի մասին է խոսքը, մեր խնդիրների, որն է ելքը։
ինչ պետք է անենք, որ վերջապես Հայաստանը կարողանա պահպանել իր գոյությունը որպես պետականություն եւ չհանգեցնի ամեն ինչը դեպի ցեղասպանություն։ Այստեղ շատ կարևոր է մեր քաղաքական, տնտեսական, մտավոր, գիտական էլիտաների գործողությունները մեր երկրում։ Քաղաքական էլիտան պարտավոր է ժողովրդին այլընտրանք ներկայացնել։ Բավարար չէ ասել Նիկոլը դավաճան է, հողատու է եւ բոլորս լավ համաձայն են դրա։ Ցույց տվեք այլընտրանք։ Իրենք պարտավոր են դա անել եւ բիզնես էլիտան եւ մնացած բոլորը պետք է աջակցեն դրան, որովհետեւ մենք կարողանանք նախ եւ առաջ հանրության ճնշող մեծամասնությանը զարգացման այլընտրանք ցուսաբերել, երկրորդը փոխենք իշխանությունը եւ երրորդը արդեն կառուցենք նոր պետություն։ Ես վստահ եմ, որ պատմական պատուհանը բացվելու է, որ մենք կարողանանք փոփոխություններ իրականացնել երկրի ներսում, ինչքան էլ Լենան Ազարյանը համեմատի, որ ասի, որ սա հետադիմական մոտեցում է, բայց փաստը մնում է փաստ, որ 26 տարի առաջ Ադրբեջանում ոչ մեկ չէր կարող պատկերացնել, որ իրենք կարող են Հայաստանում իրենց իշխանությունը ունենալ։ Ինչու՞ չանել նույնը մեզ։ Սա առաջինը։ Սա այսպես հայկական փոփոխությունների տարբերակը կարող է լինել։ Երկրորդը կարող է ռուսաստանյան փոփոխությունների տարբերակը լինել եւ երբ որ ռուսները պարտադրեցին Նիկոլ Փաշինյանին կասեցնել պատերազմի թույլ չտալ Ստեփանակերտի անկումը, ես վստահ եմ, որ իրենք ունեն ռեսուրսներ նույնը անել նաև ներքաղաքական զարգացումները եւ երրորդը դա թուրքական տարբերակն է գնալու զարգացումների, երբ որ մենք արտահերտ ընտրություններ ենք ունենալ եւ Նիկոլ Փաշինյանը փորձելու է արտահերտ ընտրություններով վերարտադրել իր իշխանությունը կամ առնվազն Պյոտր Պորոշենկոյի նման ինչ-որ այսպես վոտատեղ թողի ազգային ժողովում, որ իր խմբակցությունը ինչ-որ տոկոսներ հավաքի։ Այսինքն 3 տարբերակ կա հնարավոր զարգացումների։ Սրանից այնքան եթե ձեզ ինչ-որ մեկը ինչ-որ բան ասի, ես ձեզ վստահեցնում եմ, որ նա իր ասածները աղերս չեն ունենալու իրականությունից, ոչ թե որովհետև իմ ասածը վերին այցանի ճշմարտությունն է, որովհետև առնվազն 2.5-3 տարվա փորձը ցույց է տալիս, որ մենք զարգացման այս 3 հնարավորություններ ունենք՝ թուրքական, ռուսական, հայկական։ Ամենագերադասլեն միանշանակ ներհայաստանյանն է, միջինը դա Ռուսաստանյանն է, իսկ երրորդը, որը հանգեցնելու է հայաթափությանը եւ ցեղասպանությանը, ես պնդում եմ, որ լինելու է ցեղասպանություն, եթե իշխանությունը չփոխվեց, դա թուրքական տարբերակն է, որովհետեւ մի կարևոր բան ասեմ, տեսեք, 15 թվականին մեզ ցեղասպանեցին, ոչ թե որովհետեւ կար Ղարաբաղի խնդիր, այլ որովհետեւ այս տարածաշրջանում կար հայության խնդիր։ Սա մարդիկ ուղղակի չեն գիտակցում։ Սա է իրականությունը։ Թուրքական ծրագիրը դա արցախցիների հետ բացարձակ կապ չունի։ Դա հայկական էլեմենտի հետ կապ ունի մեր տարածաշրջանում։ Շնորհակալ եմ պարոն Մաթևոսյան շատ բովանդակալի զրույցի համար, հուսանք հայ ժողովուրդը կարթնանա վերջապես թմբիրից եւ ճիշտ տարբերակը քաղաքական վերնախավը պետք է արտնասնի ժողովրդին։ Հուսանք, շնորհակալ եմ, իսկ ես հիշեցնեմ, որ մտորենք միասին հաղորդաշարի հյուրն էր Պոլիտէկոնոմիա հետազոտական ինստիտուտի քաղաքագետ Բենյամին Մաթևոսյանը, կհանդիպենք։